Օհ, ինչ սիրուն ծաղիկներ են։ Ծաղիկ չէ, ծառ է, բայց ինչ ծառ է։ Շատ-շատ սիրուն է։ Դուրս է եկել, մի երկու գործ ունեի անելու։ Մեր մոտ տրանսպորտը այսօր չի աշխատում, բայց հեռու չէր։ Երևի ինչքան ա, մի 3 կանգառ մեր տնից հեռու եմ գնացել։ Ու ոչ մի անգամ այս ծառը չէի տեսել, որովհետև միշտ այս կողմով գնալուց ավտոբուսով եմ գնում։ Բայց ոնց ոտքով գնալուց տեսնում եք ինչքան սիրուն բաներ ես բացահայտում։ Այսօր մեր մոտ էլի գործադուլ են անում, էլի թոշակների հետ կապված, ավտոբուսները չեն աշխատում, գնացքները չեն աշխատում, ինքնաթիռները չեն թռնում։ Այնպես որ, սիրելի թանկագին բարեկամներ, մենք չգիտեմ ինչքանով կօգնի, ինչքանով չի կօգնի, բայց իրանք էլ մի քիչ վրաս եմ ամբողջ օրը գործադուլ են անում, չէ, մի հատ դուրս են գալիս առավոտ իրանց գործի տեղը կարմիր շորերով, մի հատ այս կողմի վրա, մի քիչ այն մյուս կողմի վրա, որտեղ որ մարդիկ կան, ու հետո ամեն մեկը գնում է իր կոֆեն խմելու։ Նենց չի, ուղղակի ոնց որ քաղաքը կաթվածահար են անում, նենց չի որ փողոցում, փողոցը փակեն, ես ինչեր անեն, չէ, ոնց որ եղած չեղածի հաշիվ ա լինում։ Ստեղ փողոցը անցնեմ, արդեն մեր փողոց եմ հասել, հետո կհանդիպենք։ Yeah. The problem is you can't fool somebody who's not fooled. Voilà. Օրը սկսել եմ տները մաքրելով, դեռ չեմ ամեն ինչ արել, միայն ափսեները հասցրի լվանալ, ինձ համար սուրճ եմ պատրաստել, հիմա սուրճ կխմեմ, առավոտյան սուրճս արդեն խմել եմ, ճիշտն ասած, այս մի քանի օր ա սուրճս խմում եմ պրոտեինով, բայց ոչ առավոտյան սուրճը, որովհետև եթե պրոտեինով եմ խմում, հետո ախորժակս ընդհանրապես փակվում է, ոչ մի բան չեմ ուզում ուտեմ։ Հաց եմ ուտում, նախաճաշ եմ անում, ավելի ճիշտ, սուրճս խմում եմ, այդտեղ արդեն ավելացրել եմ։ Խմում եմ առանց ոչ մի բան ու երկրորդ սուրճը արդեն որ պետք է խմեմ, մեկ թեյի գդալ պրոտեին եմ ավելացնում։ Այս, չգիտեմ, ինձ թվում է, թե լավ է։ Ամեն դեպքում հաճույքով խմում եմ։ Տանն էլ ունենք, մտածեցի ես էլ օգտվեմ սրանից։ Չգիտեմ, հիմա լավ ա, վատ ա, խորհուրդ են տալիս, երբեմն, երբեմն խորհուրդ չեն տալիս, չեմ կարող ասել, ձեզ խորհուրդ չեմ կարող տալ, անեք, չանեք, անեք, չանեք, բայց իմ գրաֆիկի հետ մի տեսակ ինձ թվում ա, որ ինձ մի քիչ ավելի ուժ ա տալիս։ Պրոտեին, գիտեք, սպորտսմեններն են խմում, ես ճիշտ ա սպորտով չեմ զբաղվում, բայց մի տեսակ գրաֆիկս բավականին ակտիվ ա ու մտածեցի, գուցե սա ինձ կօգնի, ավելի ուժ կհաղորդի։ Չգիտեմ, դուք ինչ եք կարծում, կարող եք մեկնաբանություններում գրել ձեր կարծիքը։ Իսկ ես այս սուրճը անելու հետ մեկտեղ հիմա պետք է կարգի բերեմ այս հատվածը, երեկվանից, թե իրիկունը այդել օգտագործում ենք, ես եմ սիրում, մի խոսքով տները մաքրեմ, էլի գործ անեմ, պարապ չմնամ։ Մեծ աղջիկ ես եմ, որ ասում ա, ու պարապ չես նստի։ Ալեքսիս խաղալիքները տեղը դնեմ, մաքրեմ, կարգավորեմ, որ ժամը 3-ին պետք է գնամ երեխա հետևից դպրոց, ժամը 1:40 րոպե։ Ժամերը մեր մոտ արդեն փոխել են, այսինքն Հայաստանի հետ տարբերությունը 2 ժամ է, 2 ժամ ենք մենք ձեզանից հետ, սիրելի հայաստանաբնակ հայեր, այնպես որ ոնց որ հասնում ենք ձեզ, սիրելի բարեկամներ, հետո պետք է զանգ անեմ, զանգ ընկերոջը անեմ, իսկապես ընկերոջը պետք է անեմ, որպեսզի Ալեքսի սենյակում էլ մի քիչ գործեր ունեմ անելու, այդ ընթացքում կասեմ, մի հատ ստեղ սկսեմ, մաքրեմ, ավարտեմ։ Դա կուրտկան դրել եմ այստեղ, լվալը հարկավոր, այսօր իրիկունը կլվամ։ Եթե տանեմ սենյակ, կմոռանամ, աչքովս չի ընկնի, ու տենց ա չէ, մի բան աչքովդ որ չի ընկնում, մոռանում ես, իսկ լոգասենյակում չեմ ուզում դնեմ, դե ամեն դեպքում անընդհատ դուրս եմ գալի, ներս եմ անում, ժավելով գործեր եմ անում, բան, որ չփչացնեմ, էլի հանկարծ։ Գրպանները ստուգեմ, բան չկա։ Ու լվանամ, ու այս քանի օրը ցուրտ էր, սենց հաստ բաները, որ լվանում եմ, չորացնելու հետ խնդիր ունեմ, եթե չչորանա, եթե ժամանակին լավ չչորանա, տենց լավ արև բան չլինի, գիտեք, խոնավության հոտ կընկնի ու այդ փչանալու հետ հավասար մի բան ա լինում, դուրս չի գալիս, հետո դրա համար սպասում եմ, որ լավ արև լինի, տաք լինի, համոզված լինեմ, որ կլինի, կչորանա, նոր լվանում եմ, դա էր նաև խնդիրը, որ չեմ լվացել այս 2 օրը, ոնց որ թե այսօր արև կա, եթե սենց շարունակվի, կլվամ, որ չորանա, սիրելի բարեկամներ։ Լվացքի հետ ձմռանը, գիտեք, խնդիր եմ ունենում չորացնելու հետ կապված, ես չորացնող սարք չունեմ ու չորացնում եմ տանը, բայց դե մի քանի օր տևում է, մինչև չորացնում եմ։ Հատվածը այսպես մաքրում էի, ամուսնակս նոր հայտարարեց, որ անակնկալ է արել ինձ համար և կամ մեզ համար, չգիտեմ ինչ ա գնել, բայց Իկեայից ասեց գնումներ է արել ու այսօր է առաքումը լինելու, դրա համար անիմաստ կլինի, եթե ես հատակը հիմա մաքրեմ, Իկեայից ինչ որ գալիս է, տուփով ա գալիս, Ասում եմ, ինչ ես արել, ասում է, սյուրպրիզ է, անակնկալ է, բայց ես որ իմանայի, այնտեղից մի քանի բաներ կար մտքովս, որ ասում էի, որ գնամ Իկեա, անպայման կգնեմ, բայց դե արդեն անակնկալը արել է ամուսնյակս, այսօր առաքումն է, ոչ մի բան չեմ կարող անեմ, նոր բան չեմ կարող բան անել, առաքումը բավականին թանկ է, միջոլոց 50 եվրո է, եթե Իկեայից ինչ-որ բան ենք առաքում այստեղ, 50 ոնց որ թե, եթե չեմ սխալվում, 50 եվրո է, հա։ Դրա համար, եթե նման բան լինում է, միշտ փորձում ենք ամեն ինչ, ինչը որ պետք է անենք, չգիտեմ ինչ ա արել։ Ինձ չի հարցրել, որ իմանայ, լոգարանում մի երկու բան կա, ուզում եմ փոխեմ, մտքովս անցնում էր, որ գնանք։ Լավ, դե ինչ արած, մյուս անգամ, մյուս հաջորդ անգամ, այս անգամ տեղյակ կպահեմ, հուսով եմ, որ գնել է, որովհետև շատ դեռ վաղուց, երևի մի քանի ամիս առաջ ասել եմ, բայց գուցե և մոռացած լինի դա ներառել մեջը։ Կտեսնենք, սիրելի բարեկամներ, ինչ կանենք, ինչ կա, չկա։ Ես, ինչպես ասեցի, հատակը կթողնեմ այսպես, մենակ ես հիմա միայն այս սեղանի հարցը կկարգավորեմ։ Էս իմ ու Ալեքսի սկամպտերներն ա սենց մնում էստեղ, ստեղ 5 օրվա ընթացքում իրա այդ ծրագիրով պարապում ա, հիշում եք, չէ՞, ձեզ ծրագիր էր օնլայն գնել, դրանով սենց դասերի նման բան ա, էլի, որ գալիս ա նստում անում ա, էս էլ իմ համակարգիչն ա, ինձ համար աշխատասենյակի նման մի բան եմ ուզում մոգոնեմ, բայց առայժմ չեմ կողմնորոշվում, թե որ հատվածում ինչ կարելի անել, տենում եք, չէ՞, ամբողջությամբ զբաղված ա, բայց պատուհանի մոտ եմ ուզում լինի, մտքումս ա, դեռ տարբեր բաներ նայում եմ, կտեսնեմ, կստացվի, կստացվի, չի ստացվի, չի ստացվի, ինչևէ, բայց համակարգիչը ստեղից ուզում եմ հանեմ, որովհետև ինձ խանգարում է, բայց հանելն էլ գիտեք, մոնտաժելու համար ինձ համակարգիչ է հարկավոր, որպեսզի մոնտաժեմ, այսինքն պետք է տանեմ, բերեմ, ամեն օր գրեթե մոնտաժ եմ անում, եթե ոչ ամեն օր, գոնե օրը մեջ, այդ տանել բերելն էլ են, չի, միայն համակարգիչը չի, հետը ուրիշ բաներ էլ եմ էլի տանում բերում։ Ինչևէ, ժողովուրդ, այդքան սպասենք, մինչև մեքենան գա մեր առաքման։ Գրադարանից նորություններ եք ուզում։ Ինչ է, ինչով է զբաղված ամուսնյակս։ Էս իրա գրքերը կարգավորում ա, ոնց որ թե գրադարանի նման մի բան ա ստեղծում համակարգչի մեջ, որպեսզի կարողանա իմանա, թե որտեղ որ գիրքն ա, ինչ գրքեր ունի և այլն, հեշտությամբ կարողանա գտնի ինչ որ մի բան, եթե ոնց ա գրադարաններում, հա, լինում, էլեկտրոնային տենց ինչ որ բան ա ստեղծում, սենց տանում ա, այնտեղ հաշվարկում ա, այնտեղ տանում ա, հաշվարկում ա, վերադառնում ա, տեղավորում ա, մի խոսքով տենց գործերով ա զբաղված ինքը։ Արդեն բավականին երկար ժամանակ ա սպասում ենք, որպեսզի մեր առաքումը լինի, 3-ն ա լինում, շուտով 3-ը կլինի, ու հասկացա, որ էլ չեմ կարող սպասել, մաքրությունս եմ անում, մինչև իրանք կգան։ Ամեն դեպքում չեմ կարծում այսքան հատվածը շատ կկեղտոտվի, եթե փաթեթներ բաց։ Բարև։ Ալեքս, բարև։ Տեսնում են։ April Fool ա անում։ Բա ո՞ւր ա։ Ո՞ւր մնաց ծաղիկը։ Վայ, չկա։ Magic, magic, puka, baba. Magic, magic, puka, We come back, I do magic, so you can come back here. Վայ, դու ես ինչ լավ I ֆոկուս։ drink in my hand the whole time. It was in your hand all time. Boom! Դու ես ինչ լավ ֆոկուսնիկ ես կյանք։ Mommy, Ջանի, follow up. Աչքերս փակեցի, վсё։ Open them. Բացեմ։ No, no. That way. Ահա։ Look. Oh my God, what is this? Վայ։ Էդ ոնց արեցիր, հանեցիր։ Ֆոկուս արեցիր էլի։ Լա։ Հա։ No, no, Հա։ Այսօր առաքում ունենք, գիտես, արի շուտ գնանք տուն, որ մեքենան քանի չի եկել, կարող է գնանք մեքենան բաց թողենք։ Արի, տենանք դադին սուրպրիզ ա արել, ինչ ա արել։ Թափեմ ժողովուրդ։ Սա լացելու է, ազնվությամբ։ Շատ ես լցրել գրպաններդ։ Լա։ Հենց էլ մի պարզանքով յա ասեմ։ Կոշիկները հանի գնա ձեռքեդ լվացի հետո, պարոն Ալեքսանդր։ Մամի, դու դա։ Բայց ես քեզ ինչ եմ ասել, որ քար երբ ենք հավաքում, երբ որ գնում ենք holiday, ճիշտ է։ Դու դպրոց ես գնում, համ holiday չես գնում։ Օй, Ալեքս, ես գրպաններդ սաղ ծակելու է, այ բալա, ես ինչ ես անում։ Կապ քոլոհան։ Դու ինձ մի ասա, ոնց անեմ, թող հանի այս կոշիկներդ էլ հանեցի, շուտ գրպաններդ տանեմ թափ տամ։ Մահվակ։ Մեկ էլ արդեն չտեսնեմ դու քար վերցրեցիր, թե չէ holiday էլ չես գնալու, holiday-ը անց ես կացնելու այդ քարերի մոտ սրանից հետո։ Holiday ոչ միտեղ չենք տանելու քեզ, ասելու ենք գնա այդ քարերը հավաքի փողոցներից։ Okay։ Կոշիկներդ էլ հանի։ Ես մաքրեցի տները ամբողջությամբ։ Դրա համար ոչ ոք իրավունք չունի կոշիկով առաջ գնա, չէ՞։ Ընդամենը մի օր։ Կես ժամ։ Հետո հեսա բոլորով կոշիկներով կգնանք առաջ։ Բալես, թող, թող, բալես, թող, թող որդյակս, թող։ Մահվակ։ Թող կոշիկներդ հանի գնա ձեռքերդ լվացի։ Ապրի իմ տղեն։ Դե նո մահվակ։ Հա, կոշիկներդ հանի գնա ձեռքերդ էլ լվացի հիմա։ Իկատի, միքատի։ Եկել եմ մեջքիս բան ա կպցրել Ալեքսի հետ։ Ինչ է։ Պիցցա եմ սարքում, ուզում եմ պիցցաս նկարեմ։ Ինչ ես անում։ There's no secret, Daddy. Դու պիցցա ուզում էիր, ես ինչ ես մեջքիս ձեռ տալիս։ Nothing. Nothing։ Ինչ ես։ Nothing-ը ո՞րն ա։ Պիցցա ուզում ես այսօր ուտես։ Լա։ Բայց ինչ ես անում, ինչ ես մեջքիս ձեռ տալիս, մեջքս քոր չի գալիս։ I don't know. Իտավի։ Ֆատանավի։ Ինչ է։ Ապա ֆատանավի։ Պասանդավի։ Բա բահadlu. Behind me? Ինչ կա behind me? Նայում եմ, չկա ոչ մի բան։ Ինչ կա։ Օй, էս ինչ է։ Պասանդավի։ Բամ բամ։ Վայ, ստե, վայ, էս ինչեր ես պասանդավի։ You fool me. So cute. Խաբեց ինձ Ալեքսը, տեսեք ինչ էր կպցրել իմ մեջքին։ You had a good day at school? Պիցցա շարունակեմ, սիրելի բարեկամներ, տեղս ինչպես տեսնում եք, նեղ է, բայց սա է։ Կողմի վրա ինքս բան է անում, ու նաև րոպե առ րոպե սպասում է իր առաքմանը, դրա համար դե ազատ եմ պահում։ Այստեղ շատ զգուշ կլինեմ։ Պես առաջին անգամ եմ անում, ալյուրս քիչ էր, ինչքան ունեի ավելացրեցի, մտածեցի, հիմա չեմ հասցնի, որ գնամ խանութ ու գամ, այստեղ Ալեքս ջան, այդ ձայն ինչքան բարձր է, սեմուլինա եմ ավելացնում ալյուրի փոխարեն, միշտ սեմուլինայով բացել եմ, բայց այդպես ալյուրի փոխարեն չեմ օգտագործել, ավելի ճիշտ օգտագործել եմ, բայց պեչենիի համար եմ օգտագործել սեմուլինան։ Մտածում էի սա ավելացնեմ, թե գերկուլես ավելացնեմ, տեսնեմ, թե ինչ կստացվի սրանից։ Էլի ա պետք ավելացնել ամեն դեպքում։ Եթե չէ, մի քիչ էլ գերկուլե, եթե տեսնեմ, որ չի պնդանում, գերկուլես կավելացնեմ։ Պետք է որ կստացվի էլի ինչ-որ մի բան, ինչ եք կարծում։ Պիցցայի խմոր ինչպիսի կստացվի։ Ասեմ մի քիչ էլ խառնեմ, տեսնեմ։ Թավայի մեջ մի քիչ էսպես էլի սեմոլինա արեցի, որպեսզի տակը չկպնի։ Պիտի սպասի, հələ պիտի անենք։ Լուսի մեծ պիցցա։ Մի լպստի, մի լպստի։ Էդի հումա, հում խմորա, կյանք։ I got to beat a 40 the tournament. Դուրիկ պիցցաներ սարքենք, որ վաղը հետը տանես դպրոց, հա։ Կուզես։ Թե չես ուզի։ Դե վաղը ո՞նց ես տանելու դպրոց։ Հանդուտա, look at his feet and his hand. Պիցցաները սպասում եմ, որպեսզի տեղափոխեմ ջեռոցը, իսկ ջեռոցում արդեն մեր պիցցան պատրաստ։ Պիցցան արդեն պատրաստ է։ Հիմա արդեն ամբողջությամբ պատրաստ է։ Սա էլ տեղափոխեմ ջեռոցը։ Բարակ ա եղել խմորը, բայց վատ չի։ Չնայած եթե համեմատականով անեմ, փափուկ խմոր է։ Ես դեռ չի փորձել, ես եմ փորձել մենակ։ Վատ չի։ Երևի թե ես գնախնդրեմ ամեն, ես ավանդական մարդ եմ, միշտ սիրում եմ հին տարբերակները։ Իսկ մինչ այդ այստեղ տեղավորում եմ ծաղկակաղամբները, որպեսզի խաշեմ նախապես ու պատրաստեմ ծաղկակաղամբով կրեմապուր, մի փոքր այլ բաղադրատոմս ա լինելու, ձեզ անպայման կասեմ, շատ համեղ է ստացվում այս տարբերակով ծաղկակաղամբը, շատ առողջարար ա, ու իրականում կարելի է շատ տարբեր ճաշատեսակներ պատրաստել, որից մեկով հիմա ես ձեզ հետ կկիսվեմ։ Ժամը 5-ն 20 րոպե, 25 ա լինում արդեն։ Իմ ամբողջ օրը այսօր անցավ սպասելով Իկեայի խանութից, որովհետև նամակ էին ուղարկել, առավոտը մի հատ նամակ ուղարկեցին, որ ձեր առաքումը դուրս ա եկել եւ այլն, եւ այլն, մինչ այս պահը չի եկել։ Նոր ջեսը ստուգում ա, որովհետև մինչև ժամը 5-ը պետք է առաքումը լիներ, նոր ստուգում ա, փոխել են ժամը արդեն, ժամը 6-ից 8-ը երեկոյան պետք է լինի, իսկ ես այսօր խանութ պետք է գնայի անպայման, սառնարանը գրեթե դատարկ է։ Իսկ ալյուր չունեի, սիրելի բարեկամներ, սենց լիքն ա երևում, բայց ընդհանուր առմամբ տենց բան չի էլի, ինչ որ ջե մեմ տենց բաներ են մածուն, կաթնաշոր, տենց բաներ են էլի, ոչ մսեղեն ունեմ, ոչ մի բան չունեմ, ոչ մի բան չունեմ տենց, եւ նաեւ կրեմապուրը կպատրաստեմ հիմա այս ծաղկակաղամբով, բայց վաղվա համար ինձ խանութ էր հարկավոր գնալ, երևի առավոտ շուտ, շատ արագ գնամ գամ։ Տեսնենք ոնց կանենք։ Պիցցաներն էլ են պատրաստ, սրանք հարմար են, որ վաղը առավոտյան հետը Ալեքսը համ էլ կտանի դպրոց իր լանչի համար։ Այստեղ արդեն ծաղկակաղամբը եռում ա, սա շատ լավ ա, այստեղ սոխը կտրատել եմ, էլի որոշ բաներ ունեմ կտրատելու, միացրել եմ արդեն սա։ Վրա այս սա բացեմ, տապակեմ։ Էս ոնց են ասում, խոզի միսն ա, խոզի միսը։ Բայց մենք ոնց ենք ասում հայերեն։ Սա բեկոնն ա, որ հիմա պետք ա տապակեմ։ Տապակելուց հետո կհանեմ էստեղից ու սոխը կտապակեմ։ Մի քիչ ձիթայուղ կավելացնեմ ամեն դեպքում, քիչ, շատ չէ։ Այս սենց սոխ տապակելուց կավելացնեմ մնացած ձիթայուղը։ Տապակվեց, հիմա ես կավելացնեմ մի փոքր ձիթայուղ, ես սիրում եմ, երբ որ բեկոնի համը ոնց որ սոխը տապակելուց էլ բոլոր բանջարեղեններին անցնում է, բոլոր մթերքներին, բայց կարելի է նաև ուղղակի այս ընթացքում հանել բեկոնը, վերցնել կրակի վրայից, առանձնացնել, չթողնել ու առանձին սոխ, գազար, սխտոր, այդ ամենը տապակել։ Ես միանգամից այսպես եմ անում։ Ինձ այստեղ հիմա հարկավոր է սոխը տապակել, ավելացնել հերթով սոխը, գազարը, մեկ լոլիկ եմ ավելացնելու, պղպեղ եմ ավելացնելու ու հետո կասեմ ինչ եմ անել։ Սոխը այստեղ տապակվում է, ծաղկակաղամբը արդեն պատրաստ է։ Ես այս ջուրը պետք է թափեմ ու սառը ջրով ծաղկակաղամբը կլվանա, որովհետև մի տեսակ ծաղկակաղամբի ջուրն էլ, համն էլ մի տեսակ համ ա ունենում, չեմ սիրում, որ այդ համը լինում ա, դրա համար կրակից կվերցնեմ, ջուրը կթափեմ, սառը ջրով մի լավ կլվանամ ու նորից հետ կդնեմ այստեղ գազին։ Արդեն առանձնացրի, լվացել եմ, ինչպես ասեցի, հիմա այս սոխ, գազար, այս ամեն ինչը կտեղափոխեմ այստեղ։ Ձեթ էի ավելացրել մի փոքր։ Հիմա լոլիկը կավելացնեմ, կլվանամ ու լոլիկը, պղպեղը կավելացնեմ և սա ու ջուր եմ ավելացնում։ Մուտներից ավելացրել եմ կարմիր պղպեղ և սպիտակ պղպեղ, հիմա ավելացնում եմ ծաղկակաղամբը։ Ինձ մոտ սենց համար արդեն մի բաժակ ա, վերջ, այսքան բավական է։ Հիմա ձեռքի հարիչ կբերեմ, որպեսզի հարեմ ամբողջը, որ սոխը, սխտորը, գազարը ամբողջությամբ։ Աղ, էլ ինչ, ճաշ առանց աղ չէ։ Խառնում եմ, սիրելի բարեկամներ, և ավելացնում եմ կոկոսի կաթ։ Ապուրների համար բավականին հաջող է ստացվում։ Բեկոնի փոխարեն բեկոնը կարելի է փոխարինել նաև արգանակներով։ Գիտեք, կրեմ ապուրները թռնելու հատկություն ունեն, սենց մինչև սպասում ես, որ ինքը մի հատ եռա, սկսում է թռնել ու սենց կեղտոտում է շուրջ բոլորը, բայց դե ինչ արած, սա այս ճաշի ոնց որ բացասական կողմերից է։ Արագ օրեգանոն էլ ավելացնեմ ու վերջ, սիրելի բարեկամներ, մեր ճաշապատրաստումն այսօր ավարտված, սիրելի բարեկամներ, ու վերջապես մեր առաքումը ժամանեց։ Տեսնես, տես։ Այ գնանք դադիին օգնենք, սպասի, արփակ։ Տեսնելու այ բալա ջան։ Հա։ Ինչքան շատ է։ Բայց ես քեզ խնդրեցի կոշիկները հագնես, Ալեքս ջան։ Էդ մի տեսակ I want these. Yeah, let me see. Both of them. What is No, no, not both of them. It's gonna be too much, honey. It's heavy. They're heavy. You're gonna strain yourself and get a muscle. Էս սրանք իմացա, այն գրքերի համար։ Օգնական մարդուկին նայեք, շատ եմ խնդրում ձեզ։ What a superhero you are. Ոյ, դու իմ հրաշք, պուճուր մարդուկ ա այս There's կոկո։ something I don't understand. I think they didn't bring anything. Something. How is that gonna be these? Ես պատվիրել ամուսնյակս հարցնում եմ, ինչ ես պատվիրել, պարզվեց, սիրելի բարեկամներ, որ նա պատվիրել է մոնտոն, I guess we have to construct them ourselves. The laterals. The lateral arms. Ասում ա, բացատրեց, որ այս սրանք փոխում ա I was half asleep when they, և right? Yeah, look, look. You բարձր have to put այս the չափն thing ա in դնում։ yourself now. Yeah. Huh? I don't know how we're gonna do that, but Okay, let me read. Wait, let me do this. Արա, բալես։ I guess you gotta screw them in. The screws that go in there, that's what these are. It's a new system. It's the same system, but different. It'd be nice if they told you. No, mommy. Ջանի։ Not me to do all of that. Սաղ դու անես, լավ, հա։ Wooden screws, it's okay. I don't want to do one. Ու հետո այն մյուսը կանես։ Անը, ուրեմն սա, քանի որ մի քիչ գրքերը շատացել են, հարկավոր է փոխել, այս կիջրացնենք ներքև նկուղում, նկուղում շատ հարմար է սրանք օգտագործելը, գիտեք։ April Fools! Ու այստեղ փաստորեն սենց ավելի երկար է, մի Daddy got երկարը in. այս April չափսն է։ Fools! Not easy, huh? Not. Are you? Հավաքել է, սենց պետք է այս մեկը մտցնի ներս, այնքան սեղմի մինչև այդ անցքը Not easy. այնտեղ լինի, որ սրանից կարողանա սենց մտցնի մեջը։ Իրականում սխալ պատվեր ենք արել, որովհետև իմ աչքին մեծ էր երևում, լայն էր երևում։ Ես կասկածամիտ եմ, իմ կասկածները փարատելու համար ընկնելու է գլուխս ջարդեի։ Այս մեկը որ պատրաստ էր, ասում եմ լայն է, լայն է, ամուսին, ասում է չէ, չի կարա լայն լինի։ Դրեցի այս կողմը, ահագին մեծ է, խոհանոցի այն բանը որ կա, դրա չափով ավելի շատ։ Տեսեք, լայն է։ Ինչ բան ա էլի պատվիրել։ Մադամը շատ հոգնած է, ժողովուրդ ջան։ Ընտանեկան խորհուրդը որոշեց, որ այդ կտանենք հետ, հետ կվերադարձնենք, որովհետև ալարում ենք։ Ալարելու պատճառով չգնացինք նաև այնտեղ, որպեսզի մենք գնենք, 50 եվրո ենք վճարել, որպեսզի իրենք բերեն այստեղ։ Ինք եմ ասում, բայց ոնց որ ամուսնուս փոխարեն եմ խոսում։ Ես տեղյակ չի, բայց դե։ Հիմա էլ մտածում էինք, իսկ գուցե ինչ որ միտեղ կարենանք տեղավորենք այդ մեծը ու չգնանք այնտեղ, բայց ոնց նայում ենք տանը, ոչ մի անկյուն չգտանք։ Մտածում էինք այն, որ ես ասեցի, առաջարկեցի իջեցնենք նկուղում դնենք, բայց հետո մտածեցինք, որ դա նկուղում էլ էլի լայն կլինի շատ, այնտեղ էլ նենց չի, որ մեծ տեղ ա, բանը հնարավոր չի լինի, էլի հարմար չի լինի, մի խոսքով, էդի էլի լայն կլինի։ Մտածեցինք, որ հետ կտանենք, հետ կվերադարձնենք, բայց դա կանենք առաջիկա օրերից ինչ որ մեկը, կոնկրետ չգիտեմ, երբ վաղը հաստատ չենք կարող անել, մյուս օրն չէ, մի խոսքով կտեսնենք։ Այստեղ դրանով չի սահմանափակվում, ես ճիշտ ա եկել եմ հոգնած, պառկել եմ։ Այստեղ կա նաև այս մյուս կտորը, էս էլ ուրիշ բան ա, ինչ որ վերցրել Ջեսը, ոնց որ ես հասկացա, լոգարանում որ ունենք, գիտեք որից, այ հենց այդ դրա հետևը որ ունենք երկու հատանոց, բայց երկու հատանոց չի, մի հատանոցն ա վերցրել այստեղի համար, այս անկյունում դնելու համար։ Եկեք ես չլորեմ, թե չէ լավ ցույց չեմ տալիս, ասում ա, հիմա սարքեմ, թե վաղը սարքեմ, ասում եմ ոնց որ կուզես։ Այս սրանից, բայց ոչ թե երկու հատանոցը, սենց երևում ա, թե ոչ թե սրա նման երկու հատանոցը, այ սենց մի հատանոցը, 4 հատ տուփով։ Սա իմ բանով էր, իմ կարծիքով էր։ Այստեղ սենց տեսնում եք, տուփերը սենց ամեն ինչ սենց հավաքված ա իրար գլխի ու անդադ արկղները չլինելու համար, այդ արկղները տան բոլոր, այս սենյակի բոլոր անկյուններում են։ Այդ դնենք ստեղ, այդ մտցնենք այս արկղները այդտեղ։ Չգիտեմ ինչքանով օգտակար կլինի, բայց դա ա մեր նպատակը։ Հիմի տեսնենք։